Անցյալ շաբաթ միջին արևելք պաշտոնական այցի շրջանակում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եղել է Երուսաղեմում։ Բեթխեհեմի ծննդյան տաճարում նրան դիմավորել են սրբավայրի 3 իրավատեր համայնքների պետերը, այդ թվում Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանը։ Յուրաքանչյուր հոգևոր պետի հետ նախագահ Բայդենը առանձնազրույց է ունեցել։ Պատրիարք Սրբազանը առանձնազրույցի ժամանակ շնորհակալություն է հայտնել հայոց ցեղասպանություն եզրույթն օգտագործելու համար, ներկայացրել է Սուրբ Երկրում Երուսաղեմի հայոց պատրիարքության և հայկական ժառանգության պատմությունն ու իրավունքները։ Մալագա քաղաքում շուտով իր դռները կբացի հայկական եկեղեցի։ Մալագայի և Իսպանիայի այլ քաղաքներում ապրող 10 բարերար ընտանիքների կողմից հայ առաքելական եկեղեցու համար գնված շենքն արդեն վերակառուցվել ու վերափոխվել է եկեղեցական կառույցի։ Այդ մասին իր Facebook-յան էջում գրել է շնորհք վարդապետ Սարգսյանը։ Գեղարքունյաց թեմի առաջնորդարանում կայացել է հանդիպում եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան բարեգործական հիմնադրամի և ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի համագործակցությամբ իրականացվող դիակոնիկ գիտելիքները որպես ընտանեկան բռնության կանխարգելման բանալի ծրագրի շրջանակում։ Հանդիպմանը ներկա են եղել նաև ուղղափառ եկեղեցիների, միջազգային բարեգործական կազմակերպության գործադիր տնօրենը և եվրոպական ծրագրերի ղեկավարը։ Քննարկման կենտրոնում եղել է դիակոնիկ աշխատանքի շնորհիվ ընտանիքում առկա խնդիրների բացահայտումն ու հարթեցումը, բռնության կանխարգելումը և սիրո ու խաղաղության պահպանումը։ Տավուշի թեմի մի խումբ երիտասարդների նախաձեռնությամբ Տավուշի մարզային ծառայության և թեմի աջակցությամբ մեկնարկել է Վանքից Վանք ծրագիրը, որի նպատակն է հանրահռչակել մարզի պատմամշակութային կոթողները բարձրաձայնել խնդիրների մասին, տալ հնարավոր լուծումներ։ Նախաձեռնության մեկնարկը տրվել է Աճարկուտ բնակավայրի Գիրանց վանական համալիրից։ Երիտասարդները Տավուշի մարզային ծառայության աշխատակիցների և Տերաբել քահանայի գլխավորությամբ Վանքի տարածքում իրականացրել են մաքրման աշխատանքներ։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կենք։